Երկրի տնտեսական զարգացման գործում նշանակալի դեր ունեցող Բադալյան եղբայրներ ընկերությունների խմբի 2025-ին վճարված հարկերի ընդհանուր ծավալը կազմել է 33 միլիարդ 122 միլիոն 52 հազար 404 դրամ, ներառյալ հիմնադիրների կողմից վճարված հարկերը։ Խմբի առաջատար և երկրի խոշորագույն ՏՏ ընկերություններից մեկը՝ Soft Construct-ը 2025 թվականին պետբյուջե է վճարել 23 միլիարդ 777 միլիոն 903 հազար դրամ, 1000 խոշոր հարկատուների ցանկում զբաղեցնելով 10-րդ հորիզոնականը։ Ընկերությունների խմբին պատկանող Fast Bank-ը պետբյուջե է վճարել 4 միլիարդ 784 միլիոն 45 հազար դրամ, ինչի արդյունքում զբաղեցրել է 75-րդ տեղը Հայաստանի Հանրապետության 1000 խոշոր հարկատուների ցանկում։ Fast Media ընկերությունը զբաղեցրել է 574-րդ հորիզոնականը, պետբյուջե վճարելով 632 միլիոն 296 հազար 642 դրամ։ Բադալյան եղբայրներ ընկերությունների խումբը 2025 թվականին ևս շարունակել է ակտիվ ներգրավվածությունը բարեգործական նախաձեռնություններում։ Նախորդ տարվա տվյալներով բարեգործական ծրագրերին հատկացվել է 1 միլիարդ 587 միլիոն 214 հազար դրամ։ Բարեգործական գործունեությունն ընդգրկել է սպորտի, կրթության և գիտության, արվեստի ու մշակույթի, ինչպես նաև նորագույն տեխնոլոգիաների զարգացման ոլորտները։ Գործելով մի շարք կարևոր և նշանակալի ոլորտներում, Բադալյան եղբայրներ ընկերությունների խումբը շարունակում է հավատարիմ մնալ իր արժեքներին և պահպանել առանցքային դերը երկրի աշխատաշուկայում։